քաղաք Երևանից, այս ամեն ինչը աշակերտներում եւ փաստացի աշխարհի այս պահին ամենահամառ ոդկասթի եթերից։ Իմն եմ Նիմի եթերում ենք մենք, Անժելա Էլիբեգովան եւ Վարուժան Գեղամյանը։ Բարի երեկո։ Եւ այսօր մենք հերթական անգամ ստիպված ենք վարել Իմն եմ Նիմի ոդկասթը, այն պարզ պատճառով, որ ամենաժողովրդավարական Հայաստանում Իմն եմ Նիմի ոդկասթի հեղինակներն ու վարողները գտնվում են արդեն ավելի քան 17 օր, եթե չեմ սխալվում, անազատության մեջ, հերթական անգամ իմ միջայլոց ապօրինի կերպով, եւ սա էլ պատճառն է, որ ասում եմ, որ սա երևի թե աշխարհի այս պահին ամենահամառ ոդկասթն է, որին երկու անգամ փորձում են փակել, բայց այն տենց ոչ մի ձև չի փակվում։ Ժիվուչի ենք, էլի։ Ես ուզում եմ խոսել մի հատ շատ կարևոր թեմայի մասին, որը shadow ban-ն է YouTube-ի։ Իսկ դա ոնց կլինի հայերեն։ Գաղափար չունեմ։ Ստվերային արգելք։ Okay։ Անցած անգամվա ծածկ արժույթից հետո ես որոշել եմ շարունակել ավանդույթը։ Մի խոսքով, ինչա տեղի ունեցել։ Սա արդեն երկրորդ անգամ է կամ երրորդ անգամ իմ հիշողության մեջ, որ YouTube-ը արհեստականորեն իջեցնում է դիտումները եւ subscribe եղած նույնիսկ մարդիկ չեն ստանում notification անոնսի մասին, օրինակ մեկը ես հաջորդ օրն եմ նոր ստանում, ինձ YouTube-ը տեղեկացնում է, որ միացեք Իմ նեմ Նիմիին, որը երեկ արդեն նայել եմ, վերջացել է, գնացել է, հա, քնել եմ, զարթնել եմ, նոր իմանում եմ դրա մասին։ Այդ shadow ban-ի կասկած կար դեռ անցած շաբաթ իմ ու քո եթերի ժամանակ, անտրամաբանական ցածր դիտումների, հիշում ես, քննարկեցինք դա։ Ես անկեղծ ենթադրում եի, որ ուղղակի մենք, հա, դուր չեկանք որպես վարողներ, բայց հետո պարզվեց, որ իրականում մեղավորությունը այդքան էլ մեր մեջ չէր։ YouTube-ը որոշել է սահմանափակի դիտումները արհեստականորեն։ Ինչա պետք անել, որպեսզի այդ իրավիճակից դուրս գանք բոլորս միասին։ Նախ լայքել, շեյր անել, donate անել գումար, դա ուղղակի այդպես չի, որ ստանդարտ, հա, գործողությունները, որոնց մասին խոսում ենք, իսկապես դա օգնում է հաղթահարել այդ shadow ban-ը, ակտիվ լինել մեկնաբանությունների մեջ, օգնել մեզ, ինչով կարող եք, որպեսզի այս իրավիճակը հաղթահարենք եւ շատ ավելի շատ մեծ լսարանի հասանելի լինի այն ամեն ինչ, ինչի մասին այսօր այդ թվում նաեւ խոսելու ենք։ Հետևաբար հաղորդումը սկսելուց մեկ անգամ, հետո էլի լիքը անգամներ հիշեցնելու եմ, բայց առաջինը ոնց որ բացումը անենք, խնդրում եմ, մենք հիմա լայվում ենք, շեյր արեք, լայքեք, կոմենտեք, donate արեք գումար, նույնիսկ ամենաչնչին ձեր հնարավորությունների սահմաններում, տարբերակները այդ super chat-ով, donation alerts-ով, Patreon-ով, բոլոր հնարավոր տարբերակները կարող եք դրա համար օգտագործել, օգնեք հաղթահարենք այս, հերիք չի Նիկոլենքեն հետևներից ընկել այս խեղճ մարդկանց, մի հատ էլ հիմա YouTube-ն է խանգարում։